Հայաստանի 1000 խոշոր հարկոճարողների ցանկում 2023 թվականի առաջին երրորդ տվյալներով 4-րդ հորիզոնականը զբաղեցնում է կենսաղային տեխնիկայի առևտրով զբաղվող Pretty US համալափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 8,736,410,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 2,350,795,000 դրամ վճարել են հարկերի գծով, 6,385,615,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,115,459,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 73,030,000 դրամ եկամտային հարկի գծով, 5,365,111,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 2,182,811,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեում։